Վրաստանի առողջապահության նախարարն այցելել է Գյորգի Էլիավայի ֆագիային թերապիայի միջազգային կենտրոն և բակտերոֆագի մանրեաբանության և վիրուսաբանության ինստիտուտ։ Գիտական հաստատության ներկայացուցիչը Միխել Սարջվելաձեին անձամբ է ներկայացրել կենտրոնի աշխատանքի առանձնահատկությունները։ Հաստատության հիմնական ուղղություններն են բակտերիոֆագների վրա հիմնված արտադրանքի ներմուծումը, նոր ֆագիայի դեղամիջոցների ստեղծումը և մշակումը։ Առողջապահության նախարարը կարևորել է կենտրոնի աշխատանքը։ Նա նշել է, որ ֆագերի նկատմամբ հետաքրքրությունը ավելի ու ավելի մեծանում է, և Վրաստանը հնարավորություն ունի էլ ավելի կլանել այդ ներուժը։